Լավ, լավ։ Ուայ, ո՞նց ցածսում ապկարիչ, բավուրմատ մտնի։ Ես քեզ ասել եմ, որ դու շատ Վերջ Կարելի է 5 րոպեից իմ աշխատանքային ժամը վերջանում է։ Վաղը եկեք, լավ։ Մեզ 5 րոպեն է լավական։ Պապի, արի։ Ես ուղիղ ժամը 6-ին դուռը փակում եմ ու գնամ։ Ձեր ժամացույցը կանգնեց։ Ես վերջին տեղն եմ որ մտնում ենք։ Եթե ինքն էլ չի գնում ենք տուն, առավոտվան էս փնտրում ենք։ Լսեք, դուրս եկեք, հա՞։ Սա ձեր համար մանկապարտեզ կամ ծերանոց չի։ Հաստատ։ Դե ուրեմն սկսենք։ Մի րոպե, ի՞նչ եք սկսում։ Պապին քեզ ճանաչեց, Կարլ։ Հետո ի՞նչ որ ճանաչեց։ Կարլ։ Ի՞նչ Կարլ։ Քեզ հիմարի տեղ մի դիր։ Պապին ասեց, որ դու ես Կարլը։ Էս ի՞նչ անում։ Հրացան նա հավաքում, որ քեզ սպանի։ Բարև ձեզ։ Բարև, Կարլ։ Ոստիկանությունից է։ Կարլ, Կարլ, Կարլ։ Լսեք, ես ինչ-որ վատ բան եմ արել։ Դու Կարլն ես։ Չէ, չէ, սպասեք, ես Կարլը չեմ։ Ես ազնագիր ունեմ, մի րոպե, չկրակի։ Ազնագիրը քեզ ոչնչով չի օգնի, պապի, կրակի։ Ես հասկացա։ Ես հասկացա։ Ձեզ իմ կինն է ուղարկել։ Լավ, խոստովանում եմ, ես նրան մի քանի անգամ դավաճանել եմ։ Շատ չէ, ընդամենը լավ, դա այդքան էական չի։ Էականն այն է, որ ես զղջում եմ, շատ եմ զղջում։ Եթե այս ամենը մեր բուժքույրի հետ է կապված, ես իր այդ ուղակի մի անգամ ընկերաբար քնել եմ։ Լավ, պարզ է։ Լսեք, ես այդ կրվի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Համել ես ինչի պետք է գնա իրան օգնեի, որ ինձ էլ ծեծեին։ Arrgh!
ինձ։ Կարլ։ Ուր ես փախնում, Կարլ։ Ես հիվանդներ ունեմ, պետքա գնամ իրանց մոտ։ Քեզանից հո չես փախչի, Կարլ։ Ես Կարլը չեմ, Կարլը դու ես։ Դու ես, ես դու։ Մենք Կարլն ենք։ Չէ, ես Կարլը չեմ։ Կարլ, սպասի, Կարլ։ Ես Կարլը չեմ։ Կարլ։ Եկակ։ Նորից դուք։ Մենք արդեն 6 տարի է քեզ ենք սպասում այստեղ։ Միչև դու մաքուրը չնչեցիր, 6 տարի անցավ։ 6 տարի։ Իմ կյանքից է։ Ինչի վրա եք խաղում։ Սեղանի։ Չէ, չէ, ես ինի կատի ունեի խաղասեղանին, ինչ է դրված։ Հա։ Քո կյանքը, Կարլ։ Այսինքն ես կամ կմեռնեմ, կամ ողջ կմնամ։ Այսինքն կամ ես քեզ կսպանեմ, կամ պապին։ Մի րոպե սպասեք, ես ամեն ինչ կասեմ, ինքը պետքա գա։ Օփ։ Կարլը, իրական Կարլը։ Բայց Կարլը դու ես։ Չէ, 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 ինքը ուր որ է պետքա գա, այստեղ լինի։ Ոնց մեզ կապացուցես, որ այդ է կողը ավելի շատ Կարլա, քան դու։ Ինքը վատ բաներ էր ասում ձեր մասին։ Ինչեր։ Ասում էր, որ պապիկը ձեր Արնախում ապուշ է։ Ինչ։ Ես ուղակի կրկնում եմ, իսկ ձեր մասին ասում էր, որ այլ լասերված կատարյալ ապուշ եք։ Տոկոնք։ Բա ինչի շուտ չէիք ասում։ Որովհետև միչև ձեր գալը Կարլիզ մի գաղափարը ինձ համար խորթ էր։ Երբ ես դրսում էի, մտածում էի, Տեր Աստված, ինչ ափսոս, որ այս երկու ազնվաբարո պարոնները հանգստանալու փոխարեն հետապնդում են Կարլին, եւ չգիտեմ, որ սխալ ճանապարհի վրա են։ Էն որ դու Կարլն ես, դա պարզից էլ պարզ է։ Պապին քեզ ճանաչել է, իսկ ինքը չի կարող սխալվել։ Բայց այն որ Կարլը մեկից ավել կարա լինի, դա էլ է ճիշտ։ Ինչ անենք, պապի։ Պապին լավ բան ասում։ Անցի նստի։ Նստեմ։ Մենք էստեղ կսպասենք։ Եթե չեկավ, քեզ կսպանենք ու կգնանք։ Իսկ եթե եկավ, նրան կսպանենք, հետո պարզ կլինի։ Ինչ որ բան ինձ այստեղ դուր չի գալի։ Գուցե սուրճ խմենք, հա՞։ Սուրճ դնեմ, հա՞։ Չնայած լավ է, ինչ սուրճ։ Դեռ երկար պիտի սպասենք։
Գիտեք, ես մտածում եմ, որ հենց սպասելու մեջ է, որսի ամբողջ մայքը։ Ուր եք, հեստեղ եք, գնացիք։ Ես ուզում եմ առնանալ։ Էրիկա նվնվաս։ Եթե դու իմա արտանաս կհայտնվես քո առորյա, կրկնվող, չգիտակցված դժոխային կյանքում։ Կալիսա։ Տեղերում։ Վերջապես եկավ մեր հաղթանակի ժամը։ Մտեք։ Պատրաստա։ Տեստում ես, պապի, աշխարհը այդքան էլ վատը չի։ Բժիշկ պապին ասում է, որ դուք իրան բուժեցիք։ Տեստում եք, կարնը իրան ինչքան էլ պետք։ Շատ ուրախ եմ։ Ճիշտն ասած, ես էլ թեթևացա մի քիչ։ Դե մենք կամաց-կամաց գնանք, էլի կգանք։ Կգաք։ Հա, բա ո՞նց։ Դե երբ կարող եմ ձեզ սպասել։ Ով գիտի, մի գուցե վաղը, կարող է երկու օրից, իսկ հնարավոր է 10 րոպեից այստեղ լինենք։ Չաո։ Չէ, ավելի ճիշտ, մենք վաղը ժամը 4-ին այստեղ կլինենք։ Գնացինք։ Պապի, գնացինք։ Վաղը ժամը 4-ին։ Ալո, լսում եմ։ Խնդրեմ, հա։ Ժամը 2:06-ը, երբ ուզում եք եկեք։ 12-ին, շատ լավ, շատ լավ։ Ձեր անունն ազգանունն ասեք գրանցե։ Կարլ, Կարլ, հա, լսեք, իսկ կարող եք վաղը ժամը 4-ին գալ։ Հա, 4-ին, 4-ին, հա, դե ուրեմն ես վաղը ժամը 4-ին կսպասեմ ձեզ, հաջողություն, վաղը ժամը 4-ին, հա,